Սիրելի ժողովուրդ, սիրելի հայեր, մեր եղբայր եզդիներ, շնորհակալություն, որ այստեղ եք, եւ շնորհակալություն այսպիսի ջերմ ընդունելության համար։ Ագնեսան իր խոսքում ասաց, որ ինչ որ էլի ուզում եմ բռնեմ, հա, ինչ որ տենց բաներ ասացիր, քանի որ մի քանի անգամ արդեն նստել ելել եմ, նստած ելած տղա եմ, ոչ։ Մի պահ է գալու, որ մի քիչ անհարմար էլ ա լինելու մարդկանց համար, հատկապես քաղաքականությամբ զբաղվող, եթե պարզվի, որ գոնե մի քանի օր չեն նստել։ Այդ վիճակին են հասցրել ըստ էության երկիրը։ Բայց միշտ խոսում են ժողովրդավարության մասին։ Եվ եթե նայենք բոլոր գրեթե մասնակից խոշոր ուժերի ցուցակներին, ապա կտեսնեք, քանի հոգի են քրեական գործերի տակ, քանի հոգի են այսօր բանտերում կամ տնային կալանքների տակ։ Մենք հիմա մրցում ենք եկեղեցու հետ, էլ ով ավելի շատ, քանի սրբազան է, թե քաղաքական գործիչ,